Հայաստանում անցյալ տարի մոտ 30%-ով ազգային դրամը թանկացավ դոլարի նկատմամբ։ Արտանող ընկերությունների իրավիճակը այս պայմաններով Հայաստանում դեռ վատ է եւ շարունակում է վատանալ։ Ճապոնական ընկերությունները սկսեցին գնել պատենտներ եւ ինձ մոտ զարգացրեցին սեփական տնտեսությունը։ Ճապոնական տնտեսությունը սկսեց արագ զարգանալ այն բանից հետո, երբ որ սկսվեց կորեական պատերազմը։ Խելամիտ ինֆլացիան դա զարգացող տնտեսությունների ամենակարևոր նախապայմաններից մեկն է։ Բարև ձեզ ընկերներ, այսօր ուզում եմ խոսել ազգային արժույթի կուրսը բարձր կամ ցածր լինելու առավելությունների կամ թերությունների մասին։ Օրինակը կբերեմ Ճապոնիայի հիման վրա։ 1950-ական թվականներին Ճապոնիայի տնտեսությունը անկում էր ապրել, պատերազմից հետո վերականգնման փուլում են, բայց Ճապոնական տնտեսությունը սկսեց արագ զարգանալ այն բանից հետո, երբ որ սկսվեց կորեական պատերազմը եւ Միացյալ Նահանգներին տարածքի էր պետք, որտեղ որ իրենք կարողանեն իրենց արտադրությունները դնեն եւ այնտեղից աջակցեն եւ մատակարեին հարավային Կորեային։ Այդ ժամանակ Ճապոնական տնտեսությունը սկսեց զարգանալ։ 1950-ական թվականներին Ճապոնիայի ազգային արժույթը շատ իենը շատ ցածր արժեք ուներ դոլարի հետ համատած, ինչպես նաև աշխատուժն էր շատ ցածր, հետևաբար այդ շրջանում շատ արագ սկսեց զարգանալ ճապոնական տնտեսությունը։ Ճապոնական ընկերությունները սկսեցին գնել պատենտներ, տեխնոլոգիական ընկերությունների պատենտներ արևմտյան զարգացած երկրներից եւ իրենց մոտ զարգացրեցին սեփական տնտեսությունը։ Հենց այդպես զարգացավ այդ շրջանում զարգացավ ամենահայտնի Sony ընկերությունը, Toyota ընկերությունը եւ այլն եւ այլն։ Այսպես մինչեւ 1970-80-ական թվականները ճապոնական ապրանքները սկսեցին գրավել աշխարհը, այդ թվում նաև Միացյալ Նահանգների շուկան։ Այս համանինի արդյունքում Միացյալ Նահանգներում սկսեց մի շրջան դժգոհությունների, քանի որ տեղական ընկերությունները չէին կարողանում մրցակցել ճապոնական բարձրորակ ապրանքների հետ։ Դա վերաբերվում է եւ տեխնոլոգիական ընկերություններին, եւ ավտոարդյունաբերության ոլորտին եւ այլն եւ այլն։ Միացյալ Նահանգների արտադրողների ներքին դժգոհությունների արդյունքում 1985 թվականին Միացյալ Նահանգները որոշեց իր դոլարը արժեզրկել, որպեսզի կարողանա մրցակցել այլ երկրների ապրանքների հետ եւ կարողանա արտահանել։ 1980-ական թվականներին Միացյալ Նահանգների ազգային արժույթի իրավիճակը մոտ արդեն նույնն էր, ինչ որ հիմա հայկական դրամի, ինչ որ վերջին 1 տարվա ընթացքում տեղի ունեցավ հայկական դրամի հետ, այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգների դոլարի արժեքը բարձրացավ, արդյունքում տեղական ընկերությունները այլևս չեն կարողանում արտահանում անել եւ չեն կարողանում մրցակցել այլ, այդ թվում նաեւ ճապոնական ընկերությունների հետ։ Մոտավորապես նույն իրավիճակը մեր մոտ է անցյալ տարվանից, երբ որ հայկական դրամը մոտ 30%-ով թանկացավ դոլարի նկատմամբ։ Հետևաբար հայկական ապրանքները մոտ 30%-ով կորցեցին իրենց մրցունակությունը այլ երկրների արտահանվող ապրանքների նկատմամբ։ 1985 թվականին Միացյալ Նահանգները որոշեց արժեզրկել դոլարը։ Ինչպես անել դա։ Միացյալ Նահանգները հիմնական տնտեսական գործընկերների հետ՝ Մեծ Բրիտանիա, Ճապոնիա, Գերմանիա, Ֆրանսիա, որոշեցին, որ իրենց պաուստներից դոլար բաց կթողեն շուկա, ինչպես նաև բանկերը կբարձրացնեն վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Միևնույն ժամանակ Միացյալ Նահանգները կցածրացնի վերաֆինանսավորման տոկոսադրույքը։ Թվում է, թե բոլորը շահելու են դրանից, քանի որ տվյալ երկրները Ճապոնիան, Գերմանիան, Ֆրանսիան եւ այլն կարողանալու են ամերիկյան ապրանք էժան ներկրել, իսկ Միացյալ Նահանգները շահելու է, քանի որ կարողանալու է ավելի արդյունավետ ապրանք արտահանել։ Արդյունքում 1985 թվականի այդ համաձայնագրից հետո մոտավորապես 5-6 տարի այդ բոլոր երկրներում տնտեսական իրավիճակը բավական արդյունավետ էր, եթե Ճապոնիայի օրինակով շարունակեմ, Ճապոնիան սկսեց մաչելի ներկրել ամերիկյան որակով ապրանքը, Ճապոնիայում սկսեց բարձրանալ անշարժ գույքի գումարը, Ճապոնիայից բնակչությունը սկսեց ներդրում անել ամերիկյան ընկերությունների աջակցությունների մեջ եւ այլն եւ այլն։ Այս ամենի արդյունքում ճապոնական իենը սկսեց թանկանալ, 1990-ական թվականները թանկացավ մոտ 30%-ի։ Իսկ քանի որ ճապոնական ազգային արժույթը սկսեց թանկանալ, միաժամանակ ճապոնական ապրանքները սկսեցին այլևս մրցունակ չլինել, այդ թվում նաև հենց ամերիկյան ապրանքների հետ, եւ արտահանումը անկում ապրեց։ Եթե համեմատենք 1990 թվականին աշխարհի 50 խոշոր ընկերություններից 30-ը ճապոնական ընկերություններն էին, իսկ հիմա աշխարհի առաջին 50 խոշոր ընկերություններից մեն մեկն է ճապոնական ընկերություն, դա Toyota ընկերությունը։ Ահա թե ինչ հետևանքներ կարող ունենալ թանկ ազգային արժույթը կամ չմտածված քաղաքականությունը սեփական ազգային արժույթի հետ կապված։ Հիմա վերադառնանք Հայաստանին։
Հայաստանում նորից նույնպես ինչպես եւ Ճապոնիայում 1990 թվականներին ինչպես Ճապոնիայում 30%-ով յենը թանկացավ դոլարի նկատմամբ, այնպես էլ Հայաստանում անցյալ տարի մոտ 30%-ով ազգային դրամը թանկացավ դոլարի նկատմամբ։ Այդ շատ մեծ շոկ ու վատ հետևանքներ ունեցավ հայկական ընկերությունների համար, քանի որ միաժամանակ ռուբլու նկատմամբ էլ դրամը թանկացավ ու արտահանող ընկերություններին մեծ վնաս պատճառեց։ Իրավիճակը որոշակի տեսանկյունից մեղվեց, քանի որ պետությունը արտադրության վերազինման եւ թարմացման ծրագրեր մշակեց, ինչի արդյունքում բազմաթիվ ընկերություններ սարքավորումներ ներկրեցին եւ բարձրացրեցին իրենց արտադրողականությունը։ Բայց գլոբալ արտահանող ընկերությունների իրավիճակը այս պայմաններով Հայաստանում դեռ վատ է եւ շարունակում է վատանալ։ Գիտենք, որ կենտրոնական բանկի հիմնական ֆունկցիաներից մեկը դա ինֆլյացիայի զսպումն է։ Հենց այդ ինֆլյացիայի զսպման համար էլ անցյալ տարի փորձեցին նորից չժանացնել հայկական դրամը եւ պահել բավական բարձր կուրսով։ Այդ ամեն ինչի արդյունքում անցյալ տարի եւ այս տարի մեր մոտ ինֆլյացիան շատ ցածր մակարդակի եղավ, նույնիսկ այս տարվա ընթացքում նույնիսկ դեֆլացիա ունենք։ Ասեմ, որ խելամիտ ինֆլյացիան դա զարգացող տնտեսությունների ամենակարևոր նախապայմաններից մեկն է։ Ընդհանուր առմամբ չափավոր ինֆլյացիան դա զարգացող տնտեսությունների կարևոր չափանիշներից է, բայց անցյալ տարի եւ այդ թվում նաեւ այս տարի մեր մոտ ոչ միայն ինֆլյացիա չկար, այլ նույնիսկ միջի դեֆլյացիա առաջացել։ Այդ նշանակում է, որ դրամի արժե որումը շատ խիստ են մոտեցել դրամի արժևորմանը, որ ունեցել էր բացական հետևանքները ընդհանուր առմամբ հայկական տնտեսության զարգացման վրա։ Հիմա դեռևս դրամի կուրսը շարունակում է մնալ մոտ 30%-ով ավելի թանկ, քան անցյալ տարի այս ամբողջ պրոցեսների սկսվելն էր։ Մենք արդեն տեսանք Ճապոնիայի օրինակով, թե թանկ ազգային արժույթը երկարաժամկետ կտրվածքով ինչքան մեծ բացական ազդեցություն կարող է ունենալ տնտեսությունների վրա։ Այդ ազդեցությունը գուցե մենք հիմա չզգանք, բայց ժամանակին կոմպանիան կզգան, հետևաբար շատ կարևոր է, որ դրամը ժամանակի ընթացքում, ազգային դրամը ժամանակի ընթացքում որից արժա զրկվի, որպեսզի հնարավորություն տա հայկական արտադրողներին գրավել արտասահմանային շուկաները, գրավել դուրս գալ երկրից եւ հնարավորում է շատ արտարժույթ ներկրել Հայաստան, օգնելով Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Այսօրվա համար այսքանը, հաջողություն։